Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Այսօրվա մեր զրույցը նվիրված է Վարդավառին։ Աստված օգնական այսօր։ Աստված պահապան։ Վարդավառ կամ պայծառակերպություն դիառը, այսպես է կոչվում այս տոնը, նվիրված Քրիստոսի պայծառակերպությանը, տերունական տոների շարքին դասվող և որի հակիրճ տոնապատճառը կխնդրեի ձեզ ներկայացնել։ Տոնը տաղավար տոներից մեկն է և հաստատվել է դեռևս առաքելական շրջանում։ Այն հիմնականում մեր տոնացույցի մեջ ներառել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի և հետագայում Սուրբ Մեսրոպ Մաշտոցի Սահակ Պարթևի ժամանակներից։ Ընդհանրապես երբեմն այլակերպությունը կամ պայծառակերպությունը համարում են հրաշափառ, որովհետև բացառիկ մի տոն է և այն շատ սիրված մեր ժողովրդի կողմից, և գրեթե ոչնչով իր տոնակատարության խորհրդով չի տարբերվել հարության կամ համբարձման տոնից, և տերունական է, որովհետև տիրոջ հետ է կապված։ Գիտենք, հենց Ղուկաս ավետարանիչը և Մաթեոս ավետարանիչը ներկայացնում են տոնը, թե ինչպես տեղի ունեցա պայծառակերպություն Քրիստոսի այլակերպությունը, ասելով, որ մինչև Քրիստոսի խաչելությունը Աստծո որդին պետք է ցույց տար իր աստվածությունը, թե ինչպես պետք է այլակերպվեր, պայծառակերպվեր և դրանով ցույց տար, թե ովքեր ենք մենք, այդ պայծառակերպությունը առաջնահերթին մեզ հետ է կապված։ Եկեղեցական հայրերը Սուրբ Գրիգոր Տաթևացին, ընդհանրապես մեր հայրաբանական գրականության ներկայացուցիչները միշտ կարմիր գծի պես այն գաղափարն են առաջ տանում, որ պայծառակերպությամբ Աստված ցույց է տալիս, թե ինչ ենք մենք կորցրել Ադամի պատճառով. այն մաքրությունը, այն անարատությունը և այն սրբությունը, որով մենք պետք է պայծառանայինք, մեր հոգիները պետք է պայծառանար։ Սակայն Աստված ցույց տվեց, որ այն վերականգնելու մեկ միջոց կա՝ իր եկեղեցուն անդամագրվելը և բնականաբար իր արյան վրա ստեղծված, իր խաչելության վրա ստեղծված եկեղեցին բոլոր ժամանակներում պայծառակերպվելու այդ հնարավորությունն է տալիս մարդուն։ Կարող ենք ընթերցել Ղուկաս ավետարանի մեջ գրված այն հատվածը, որը վերաբերում է պայծառակերպությանը։ Եվ այս խոսքերից մոտ 8 օր հետո, իր հետ վերցնելով Պետրոսին, Հակոբոսին և Հովանեսին, նա լեռ ելավ աղոթքի կանգնելու։ Եվ երբ աղոթքի էր կանգնած, նրա երեսի տեսքը այլակերպվեց, նրա զգեստը փոխվեց և փայլուն սպիտակ դարձավ։ Եվ ահա երկու մարդիկ խոսում էին նրա հետ, նրանք Մովսեսն ու Եղիանն են, որոնք փառքով երևալով խոսում էին նրա վախճանի մասին, որտեղի պիտի ունենար Երուսաղեմում։ Իսկ Պետրոսը և նրա հետ գտնվողները քնի ծանրության տակ արթնացան ու տեսան նրա փառքը և երկու մարդկանց, որոնք նրա մոտ կանգնած էին։ Եվ երբ դրանք նրանից հեռանում էին, Պետրոս Հիսուսին ասաց. «Վարդապետ, լավ է, որ մենք այստեղ ենք. Երեք տաղավար շինենք, մեկը քեզ, մեկը Մովսեսի և մեկը Եղիայի համար»։ Եվ չէր իմանում, թե ինչ էր խոսում, և երբ այս ասում էր, մի ամպ եկավ ու նրանց վրա հովանի եղավ, և երբ նրանք ամպի տակ ընկան, վախեցան։ Ամպից մի ձայն եկավ, որ ասում էր. «Դա է իմ ընտրյալ որդին, լսեցեք դրան»։ Եվ մինչ խոսքի ձայնը դեռ գալիս էր, Հիսուս միայնակ գտնվեց, և նրանք լսեցին ու այդ օրերին ոչ ոքի չպատմեցին իրենց տեսածներից և ոչ մի բան։ Այստեղ մենք տեսնում ենք, թե ինչպես Սուրբ Երրորդությունը իր ողջ փառքով երևում է մարդկանց, կարծես թե կրկնվում է հորդանանի մկրտության այդ պատմությունը։ Եվ հետաքրքիր է, որ հայրերը նշում են, թե Ադամին ընդհանրապես դրախտից վտարելուց հետո հայրը երբեք չխոսեց մարդկանց հետ, և առաջին անգամ արդեն հանդիպում ենք հորդանանի և Թաբոր լեռան վրա, հոր, ուրեմն խոսքերը լսում ենք մենք արդեն։ Մոտավորապես նույն բովանդակությունն ունեին և մատնանշում էին Քրիստոսին որպես Աստվածորդի։ Փաստորեն Աստծո որդուն Սուրբ Երրորդության երկրորդ անձը, կարծես թե Աստված հենց իր հայտնությամբ հռչակելով, ցույց է տալիս, թե ինչպես պետք է մարդիկ հավատան Աստծուն և ճանաչեն Աստծուն։ Աստված ճանաչողությունը առաջնային է այս տոների խորհրդի մեջ։ Եվ հայրական խոսքն էլ հենց դերևս այդ է նշանակում, այդ իմաստն ունի, Աստված ճանաչողական բնույթ ունի, այսինքն մատնացույց անելով որդուն, մարդիկ որպեսի ճանաչեն որդուն և որդուն ճանաչելով ճանաչեն հորը։ Այսօր տեսնում ենք, որ քչերին հայտնի դարձավ այս իրադարձությունը, անգամ առաքյալներից ոչ բոլորին, այլ միայն երեքին՝ Պետրոսին, Հակոբոսին և Հովանեսին, որոնց ընտրեց Քրիստոս, և ասում է, ոչ ոքի չէին պատմում
այս մասին։ Այսինքն կատարված էր մի տիեզերացունց իրադարձություն, Աստծո որդին պայծառակերպվել էր իր աստվածային փառքը ցույց էր տվել մարդկանց։ Սակայն այդ մասին մի քանի մարդ են իմանում ընդամենը։ Իլուր ամենքի չի հրճակվում դա, կամ իլուր ամենքի ցույց չի տրվում, որպեսզի բոլորն էլ տեսնեն այդ սաստիկ ճառագայթումը, որ ելնում էր տիրոջ սրբազնասուրբ անձից, և տեսնելով այդ լույսը հավատան և ճշմարտապես ընդունեն, որ նա Աստծո որդին է, նա է Քրիստոսը, խոստացյալ Մեսիան, որ պետք է գար։ Ինչու է այսպես, չէ՞ որ այդքան քարոզություն իրականացրեց Քրիստոս, այդքան բացատրեց մարդկանց, ասաց իր ով լինելու մասին, որ պետք է հավատան իրեն, ընդունեն իր ուսմունքը, ընդունեն իրեն և այդ հավատքով գտնեն իրենց անձերի փրկությունը։ Իր ամբողջ աշխատանքը, ամբողջ ջանքը դրան էր ուղված տիրոջ, մարդկանց սրտերում հավատք առաջ բերելու աստվածային փրկագործության և իր անձի հանդեպ ու միջոցով, որ այդ փրկությունը պետք է տեղ ունենար։ Հիմա ինչու այնպիսի մի միջոց, որ կարող էր առանց երկար բարակ ուսուցանելու, պարզապես ցույց տար և մարդիկ հավատային, սակայն այդպես չվարվեց Տերը, սակավաթիվ մարդկանց միայն ցույց տվեց և այն էլ արգելեց, ասելով, որ այս մասին չպատմեք ոչ ոքի, մինչև որ ես մեռելներից հարություն առնեմ։ Ինչպես տեսնում ենք, հենց Քրիստոս պատվիրեց, որպեսզի այս մասին չպատմեն նույնիսկ առաքյալների մյուս հատվածին, ընդհանրապես և աշակերտներին և իրենց մոտ գտնվող հավատացյալներին։ Տեսնում ենք, որ Քրիստոս ընտրեց 12 առաքյալներից ընտրելագույն 3-ին և կարծես թե խորհրդանշում է, ինչպես հայերեն են նշում, ուրեմն 100-ավորների, 60-ավորների, 30-ավորների այդ դասերը, մեկը դարձավ եկեղեցու հիմնադիր, մյուս առաջին նահատակը հանուն Քրիստոսի Հակոբոս առաքյալի մասն է խոսքը, և մյուսը Քրիստոսի ամենասիրելի աշակերտը։ Բնականաբար նաև Քրիստոս պետք է որ մարդկանց հաղորդակից դարձներ այս աստվածային ճշմարտության հայտնությանը, պատվեր տալով, որպեսզի այս մասին չպատմեն առաքյալներին, մինչև որ իր հարությունը, պետք է որ այս գեր հայտնությունը մնար որպես գաղտնիք, որպեսզի հետագայում, երբ որ Սուրբ Հոգին ընդունեին առաքյալները, ավելիով հասկանային։ Տեսնում ենք, որ հենց այդ պայծառակերպության ընթացքում Պետրոս առաքել այնպիսի մտքեր է արտահայտում, այնպիսի առաջարկություններ է անում Քրիստոսին, որ գուցե անբացատրելի է։ Տեսնում ենք, որ Աստված կարծես թե կանչում է մեռելներից Մովսեսին, մեռելների ինչ-որ առումով ներկայացուցիչ, և երկնքից ողջերից կանչում է Եղիային։ Ողջերից, այսինքն, ովքեր մահ չէին ճաշակել, քանի որ Եղիա մարգարեն հրեղեն կարգով ամբարձվել էր երկինք առանց մահ ճաշակելու, իսկ Մովսես մարգարեն վախճանվել, մահացել էր և Աստծո ձեռքով թաղվել էր։ Եվ նույնիսկ գերեզմանը չկար։ Այո, և Մովսեսը չնայած ստույգ տեղը հայտնի չէր, բայց գիտենք, որ երկրի վրա է, իսկ Եղիան երկնքում։ Փաստորեն մեկին Աստվածորդին կանչեց երկրից, մյուսին երկնքից, մեկին մեռելների միջից, մյուսին ողջերի միջից, ցույց տալով, որ ինքն է Տերը, երկնքի և երկրի, ողջերի և մեռածների։ Եվ ահա գալով այս երկու մեծ մարգարեները խոսում էին տիրոջ հետ ոչ այլ բանի մասին, քան նրա Երուսաղեմ գնալու և այնտեղ կատարվելի գործերի մասին, ընդ որում 40 օր անց, քանի որ իր խաչելությունից 40 օր առաջ տեղի ունեցավ նրա պայծառակերպությունը։ Այո, և Փաստորեն Քրիստոս հենց Եղիայի և Մովսեսի պատմում է, թե ինչ է լինելու Երուսաղեմում, և նույնիսկ ներկայացնում է, թե ինչպես է ինքը խաչվելու, և բնականաբար առաքյալները լսում էին այս մասին, և հայրերը նշում են, որ Պետրոսը այնքան էր սարսափած և երկյուղած այդ սպասվելիք իրադարձությունից, որ փորձում է կարծես թե Քրիստոսին ետ պայել այդ մտքից և ասում է, որ 3 տաղավար շինենք այստեղ բոլորիս համար, որպեսզի հեռու մնան Փարիսեցիների, Կայափայի և Աննայի այդ բանսարկություններից, հրեաների, ուրեմն մոլեռանդությունից, և իրենք կարծես թե արդեն զգում են երկնքի արքայությունը, որտեղ որ Քրիստոս էր, որտեղ որ Սուրբ Երրորդությունն էր, այնտեղ էր և երկնքի արքայությունը։ Եվ բնականաբար չհասկանալով այդ տանօրինական խորհուրդը ամբողջությամբ, Քրիստոս պատվիրում է, որպեսզի սրա մասին առաքյալներին նույնիսկ չպատմեն։ Այսինքն, քանի որ առաքյալները չէին հասկանալու միևնույնի այդ խորհուրդը, այդ պատճառով է, որ նա պատվիրում է չպատմել մյուսներին, ուր մնաց, թե սովորական մահկանացումները մնացածը, որոնք առաքյալ էլ չէին։ Այո, այդպես կարելի է հասկանալ այս լուրի չտարածման և այս իրադարձության բոլորին ի ցույց
չդնելու հանգամանքը։ Քանի որ Սուրբ Հոգին չունեն եւ այն իմաստությունը իրենց լիարժեքորեն դրտրված չէր, բնականաբար իրենք ամեն ինչ կարծես թե թերի էին հասկանում տիրոջ տնօրինական խորհուրդները։ Եվ այս ձևով է, որ երևում է Աստծո բացարձակությունը, Աստծո հավիտենականությունը, որ Աստված աստիճանաբար է տալիս այն իմաստությունը, այն քաջությունը իր ավետարանը քարոզելու համար։ Եվ բնականաբար անշուշտ պետք է, որ Աստված նաև մարդկանց միջից ընտրեր այնպիսի առաքյալների, հենց առաքյալներից ընտրեր այնպիսիներին, որոնք որ կարողանային կարծես թե մարդկանց կողմից որպես դերակատարներ հանդես գային, եւ նաեւ վկայողներ, որտեւ ավետարանում Աստվածաշնչում մենք գիտենք, որ երեք վկայողների վկայությունները ճշմարիտ են համարվում։ Պաստորեն իրենք որպես վկայողներ էին հանդես գալու Քրիստոսի համբարձումից հետո։ Եվ այստեղ բնականաբար նաև հրեշտակների դերն էր որոշակի, եւ կարծես թե հրեշտակները արդեն տեսնում էին Աստծո եւ մարդկանց միջև այդ հպումը, հպման վայրը, Թաբոր լեռը, եւ բնականաբար իրենց մեջ կարծես թե վերհուշ էր ապրում այն Արուսիակի ժամանակները, որտեղ իրենք միշտ էլ երկյուղով էին մոտեցել այդ մեծ ապստամբությանը, եւ այս անգամ էլ հրեշտակները հասկանում են, թե ինչպիսի ծառայություն պետք է մատուցեն արդեն մարդկանց։ Եվ բնականաբար ավետարանի քարոշության ընթացքում հրեշտակները գիտենք, որ մեծ դերակատարություն են ունեցել։ Եվ ասացինք, որ Սուրբ Երրորդության խորհուրդն է այստեղ երևում մարդկանց, եւ ամպերը խորհրդանշում են Սուրբ Հոգին, եւ հոր ձայն է գալիս, որտեղ որ ասում է՝ «Դա իմ ընտրյալ որդին, լսեցեք դրան»։ Կարծես թե Քրիստոս նաև այս խոսքը որպես պատվեր է տալիս առաքյալներին, որ ինչպես որ Հայրը ինձ ընտրեց, այնպես էլ ես եմ ձեզ ընտրում, իմ ավետարանը, իմ բարիլուրը ամբողջ աշխարհում եք քարոզելու, տարածելու համար։ Եվ բնականաբար առաքյալները հետագայում, երբ որ Սուրբ Հոգին ընդունում են, հասկանում են այս խոսքի ամբողջ լրջությունը եւ այս խոսքի ամբողջական խորհուրդը։ Այսօրվա քրիստոնյան ինչ իր համար օգտակար բաներ կարող է քաղել այդ առակերպության այս դրվագից, չէ՞ որ ցանկացած եկեղեցական տոն, որ հաստատվում է, իր արդի ժամանակվա համար օգտակարությունը, գործնականությունը, նշանակությունը պետք է ունենա։ Մենք իմացանք, որ ուրեմն այդպիսի մի հրաշալի գերապանց իրադարձություն է տեղ ունեցել մեզանից շուրջ 2000 տարի առաջ, թե ինչպես է Աստծո որդին երկրի վրա եղած ժամանակ պայծառակերպել, արիգակից ավելի պայծառ լույսով ցույց տալով Աստվածության իր փառքը, կարծես երկնային մի դրվակ, որ իջած է երկիր մոլորակի վրա, այսպես դրսևորվել է, եւ որոշ մարդիկ էլ ականատես են եղել նրան, եւ մյուսներս էլ նրանց պատմածով, ավետարանիչների շարադրածով տեղեկանում ենք այս իրադարձության մասին։ Բայց մեզ այսօրվա քրիստոնյաների համար սա ինչ արդիական նշանակություն, ինչ ուսուցողական իմաստ ունի։ Աստուն հասնելու միակ միջոցը մարդը պետք է համարի ապաշխարությունը։ Մենք գիտենք, որ Աստված պատվիրում է մարդուն, որ ապաշխարեցի, որտեղ երկնքի արքայությունը մոտեցել է։ Եվ դարձի գալու ապաշխարելու համար մարդ պետք է վերափոխվի, մարդ պետք է դարձի գա, ինչ որ փոփոխություն պետք է տեղ ունենա իր ներաշխարում։ Եվ եկեղեցական հայրերը պայծառակերպության այդ տոնը, երբ որ մեկնաբանում են, այնտեղ նշում են, թե ինչպես պետք է մարդու ներքին բնությունը փթի, ծաղկի, այլակերպվի, պայծառանա, եւ բնականաբար այնտեղ ասում են, որ Քրիստոսի հագուստները լույսի պես կամ ձյան պես սպիտակ եղան։ Մի տեսակ խորհրդանշում է մեր ներաշխարը մաքրվելու, մեր ներաշխարը սրբելու այդ խորհուրդը։ Եվ բնականաբար մենք պետք է հասկանանք, թե որն է պայծառակերպության խորհուրդը, ավելի շատ մեզ է վերաբերում, մեր ներքին բնության նորոգության, եւ այդ նորոգված հոգին Աստծո առջև պայծառանալու, Աստծո առջև մաքրվելու խորհուրդն ունի։ Բոլոր ժամանակներում էլ այդ ներաշխարը մաքրելու, ուրեմն որոշակի հորդորներ են տրված եւ մարգարեների կողմից, ինչպես Եղիանը, Մովսեսն է, եւ առաքյալների կողմից, ինչպես պայծառակերպության ուրեմն ժամանակ Պետրոսն է, Հակոբոսը եւ Հովանեսը։ Բոլոր ժամանակներում նաեւ առաքյալների ժառանգներ հանդիսացող հայրապետների, եպիսկոպոսների, վարդապետների կողմից գրված գրքերում արձանագրված այն վերափոխվելու ներքին մարդը նորոգելու հորդորներն են, որ տրված է մարդկությանը։ Փաստորեն եւս մեկ անգամ Աստված ցույց է տալիս, թե ինչ ենք մենք կործրել, ինչպիսի սրբություն ենք մենք կործրել Աստված տեսության այդ խորհուրդը, որ
կարծես թե ամրագրվեց, վերա իմաստավորվեց պայծառակերպությամբ, հորդոր է տրվում ողջ մարդկությանը։ Բայց Աստված դրանով ցույց է տալիս պարզապես, թե մենք ինչ ենք կործրել, թե դրա հետ միասին տալիս է նաև հնարավորությունը այդ կործրածը վերագտնելու։ Կա արդյոք շանս մեզ համար այդ պայծառությունը, ինչ Քրիստոս ցուցաբերեց, նման մի բան վերագտնելու մեր անձերի համար։ Այդ պայծառությունը հոգևոր աստվածտեսությունը վերականգնելու համար կա մեկ միջոց՝ դառնալ Աստծո ճշմարիտ ստեղծած եկեղեցու լիիրավ անդամ, այն եկեղեցու, որը հաստատվել է արդեն 2000 տարի առաջ, որի մեջ Աստված հայտնության ճշմարիտ խորհուրդներն են՝ մկրտության, դրոշմի, ապաշխարության, հաղորդության այդ խորհուրդների միջոցով հասնել այնպիսի մի վիճակի, որ Աստված գործի այդ մարդու միջոցով, Աստված բնակվի այդ մարդու մեջ եւ Աստված այդ մարդու ներքին բնությունը, էությունը լուսավորի։ Սրանով է, որ մենք հասկանում ենք, թե ինչպես է Աստված մեր մեջ բնակվում։ Եթե Աստված մեր մեջ չբնակվի, ապա այնտեղ ոչ սրբություն կարող է լինել, ոչ պայծառություն, ոչ մաքրություն։ Իսկ միայն ներքին լուսավորության, ներքին պայծառության մասին է խոսքը, թե հենց բուն արտաքին ֆիզիկական երևույթի մասին, որը օրինակ տեղի ունեցավ Մովսես մարգարի հետ, չէ՞, որ Մովսես, որ հայտնվեց Թաբոր լեռան վրա Քրիստոսի պայծառակերպության ժամանակ, դրանից դարեր առաջ ինքն էլ պայծառակերպվել էր, իր դեմքից սկսել էին ճառագայթներ եւ ժողովուրդը տեսնում էր եւ բոլորը տեսնում էին, եւ ոչ թե պարզապես լույս, այլ այն աստիճանի սաստիկ, որ չէին կարողանում մարդիկ մոտենալ նրան եւ նայել նրան, ստիպած ուրեմն մի կերպ գուցե առանց դրան նայելու քող բերեցին, գցեցին նրա վրա, որպեսի այդ սաստիկ պայծառությունից չկուրանան իրենք, կարողանան մերժնել նրան եւ շփվել, առնչվել նրա հետ, խոսել նրա հետ։ Եվ ուրիշ սուրբերի վարքից էլ հայտնի են նման դրվագներ, որ պայծառակերպվել է նրանց դեմքը եւ մի քանի կիլոմետր հեռավորությամբ ուժգին ճառագայթներ արձակելով այդ, ուրեմն, լույսի միջից նրանք խոսել եւ աստվածային պատգամներ են փոխանցել այլ մարդկանց։ Ընդ որում դրանք եղել են շատ խոնար եւ հեզ մարդիկ, ովքեր այդպիսի պայծառացումներ են ունեցել, եւ կարող ենք արդյոք սրանից եզրակացնել, որ այսպիսի պայծառացում թե արտակուստ մարմնի եւ թե բուն պայծառությունը, որ դուք արդեն ասացիք, ներքուստ հոգեոր պայծառություն, այս երկուսն էլ միաժամանակ հնարավոր է մարդկանց համար, վերականգնելի է արդեն մարդկանց համար, եւ որտեղ, այստեղ երկրի վրա, թե հավիտենականության մեջ։ Եկեղեցական հայրեն նշում են, որ երբ որ լինի վերջին դատաստանը եւ արթարները արժանան եկնային արքայության, նրանք լույսի նման են լինելու։ Արթարները արեգակիպես պետք է փայլեն արքայության, պետք է փայլեն ինչպես որ Քրիստոս, այո, փայլեց արեգակի նման։ Եվ բնականաբար այստեղ զգեստներ ասելով մեր մորթը նկատի ունի, եւ այդ մորթն է, որ այդ մաշկն է, որ դառնալու է լույսի պես պայծառ, լույսի պես մաքուր, եւ երկնքի արքայությունում ուղակի բոլոր արթարները փայլելու են արեգակի նման, ինչպես որ արթարության արեգակը ինքը Քրիստոս է փայլում պայծառակերպության ժամանակ։ Բայց արտարոց չէ այդպիսի փայլուն մարդկանց համախմբությունը, այդ փայլը, որ սովորենք սովորաբար մաշկագույն, սովորական անփայլ, ինչպես մեր արտաքին տեսքն է սովորաբար, պատկերացնենք փողոցով քայլում ենք եւ ահա մարդկանցից ոմանք այդպիսի փայլուն տեսք ունեն, արտարոց չի արդյոք։ Երկրի վրա բնականաբար արտարոց է, որովհետեւ միայն ընտրյալներին էր վերապահված ինչ որ հրաշքներ կատարելու դեպքում այդպիսի պայծառ դեմք ունենալու եւ այդպիսի շքեղ լուսեղեն դեմք ունենալու համար։ Սակայն մենք եկեղեցական հայրերի գրվածներից իմանում ենք, որ երկնքի արքայությունում է, որ այդ պայծառությունը բացարձակ, այդ լուսեղենությունը տրվելու է ուրա մարդկանց, եւ բնականաբար դա խորհրդանշում է մաքրությունը, որտեղ որ մեղքի բացակայություն եւ խավարի բացակայությունը երկնքի արքայությունում, եւ Քրիստոս կարծես թե այդ պայծառակերպությամբ ցույց է տալու, թե ինչպես ենք լինելու ընդհանրապես երկնքի արքայությունում, ցույց է տալու, թե ինչպես պետք է մենք ապրենք որպես լուսեղեն էակներ այս անգամ, եւ դառնալով Աստծո բացարձակ արարածներ եւ Աստծո փառքի կրողներ։ Փաստորեն աստվածային բնության վերականգնման մասին է խոսքը այստեղ, որքան կարելի հասկանալ, եւ Աստուծո հրացած մարդու դարձյալ Աստծուն մերձնելու եւ աստվածանալու մասին, եւ փաստորեն այդ պայծառությունը աստվածացման, մարդու աստվածացման ատրիբուտներից մեկն է գուցե։ Այո, հիշենք, որ ավետարաններում այսպիսի տեսակետ կար, թե ով էր Քրիստոսը,
ոմանք ասում էին Եղիան է, ոմանք ասում էին Երեմիա, ոմանք ասում էին ինչ-որ մի մարգարեի անուն էին տալիս, և Քրիստոս ցույց տվեց իր աստվածությունը, և բնականաբար այդ պայծառակերպությունը, այլակերպությունը, խորհրդանշելով մարդու բնության փթումը, պայծառությունը, նաև ցույց էր տալու, թե որքան արժեքավոր է մարդը Աստծո համար, թե մարդը որքան որ Աստծո պատկերով և նմանությամբ ստեղծված արարած է, ինչի ինքը կարող է արժանանալ. Քրիստոսը պատկեր այդ խորհրդին, որովհետև Քրիստոս հանդրանիկն է բոլոր արարածների, և դրանով նաև փաստում է, թե ինքը արարիչ լինելով հանդերձ, նաև մեզ նման մարմին հագավ, մեր մարմնի նման մարմին ունեցավ, և բնականաբար այդ մարմինը պայծառակերպվեց և դարձավ երկնքի արքայության, ուրեմն որպես նախօրինակ։ Փաստորեն պայծառակերպելով իր մարմինը, նա դրանով որպես նախատիպ է հանդիսանում այլ մարդկանց մարմինների համար, որոնք դարձյալ պիտի ստանան նույն հատկությունը։ Նույն հատկությունը, այո։ Եվ ոմանք նույնիսկ պայծառակերպությունը ինչու առումով նմանեցնում են հարության հետ, հարության մարմնի հետ, որտեղ հարություն առնելով Քրիստոս նաև ցույց տվեց այն ճանապարհը, որով մարդիկ պետք է այդ ճանապարհով անցնեն և հոգիների հարությամբ դառնան երկնքի արքայության պայծառ հոգիներ։ Բնականաբար հարությունը պետք է վերաբերի, քանի որ եթե ասում է արդարները երկնքի արքայության մեջ պիտի փայլեն ինչպես արեգակներ, խոսքը համընդհանուր հարությունից հետո վերաբերող ժամանակի մասին է, այսինքն հավիտենականության մասին է արդեն։ Բնականաբար խոսքը մինչև հարություն առնելու մասին չէ, մարդիկ հարություն պետք է առնեն և այնուհետև լինեն այդպիսին, ինչպիսին Տերը ցույց տվեց իր այդ օրինակով, և ոչ թե պարզապես խոսքով ասած, որ այ այսպիսի մի բան պիտի լինի, առանց ինչ-որ կոնկրետ գործով ապացուցելու, այլ ասած և գործով էլ ցույց տվեց, բայց ասելով, որ դա լինելու է հետո, հարությունից հետո, այ այսպես է լինելու, և ցույց տվեց կոնկրետ։ Եվ հետաքրքիր է, որ այդ պատվերը գաղտնի պահելու համար այդ իրադարձությունը, այդ պատմական ակտը պետք է որ հետագայում պատմվեր հավատացյալ ժողովրդին և գրի առնվեր ավետարանիչների կողմից, և բնականաբար տեսնում ենք հենց Ղուկաս ավետարանչի կամ Մաթեոս ավետարանչի մեջ, որ այդ ընտրելագույն այդ երեք առաքյալները նույնիսկ չկարողացան հասկանալ, թե ինչ է կատարում իրենց շուրջը, բայց լսում էին մարգարեներին, Մովսեսին և Եղիային, և լսեցին հոր Աստծո ձայնը առաջին անգամ Ադամից հետո, առաջին անգամ մարդիկ լսեցին հոր Աստծո ձայնը, հորդանում մեկ անգամ էլ լսեցին, և հետագայում էլ պետք է լսեն երկնքի արքայությունում այն նույն ձայնը, որ Թաբոր լեռան վրա Աստված ասաց, որ դա իմ ընտրյալ և սիրելի որդին, և որը հարության ժամանակ պետք է ասի Դատաստանից, այսինքն անմիջապես հետո պետք է ասի, որ եկեք ինձ մոտ, պետք է հրավիրի նրանց երկնքի արքայություն, հայրական ձայնը, ինչպես որ այստեղ մատանշես, թե ում պետք է հավատալ և ում միջոցով պետք է հասնել երկնքի արքայություն։ Սիրո հոր արտահայտությունն է իր որդուն և նաև իր արարածներին, բնականաբար սրանով ցույց է տալիս, թե Հայր Աստված երբեք չի թողել մարդկությանը, թեև այդ մարդկությունը երբեմն ապերախտ է գտնվել, սակայն իր սերը արտահայտել է իր որդու միջոցով աշխարհը փրկելու համար։ Եվ ապաշխարած մեղավորն էլ պիտի արժանանա «Եկեք ինձ մոտ, իմ հոր օրհնյալներ» խոսքը լսելու տերունական շուրթերից։ Հայր Սուրբ պայծառակերպությունը, վարդավառը, համայլակերպությունը համարվում է արդյոք տաղավար տոն, եկեղեցու կարևոր տոներից մեկը։ Այո, համարվում է տաղավար տոն։ Եվ այս բառն էլ ուշագրավ է, տաղավար, ինչու տաղավար, տեսնում ենք, որ պայծառակերպության դրվագի մեջ տաղավարի մասին հիշում է Պետրոսը, որը ճիշտ է ինքն էլ չգիտեր ինչ էր խոսում, չէր հասկանում, կարծես սովորական մարդկային տրամաբանությամբ կամ անգամ այդ տրամաբանությունից դուրս ինչ-որ բառեր էր ասում, ավետարան ասում է ինքն էլ չէր հասկանում, թե ինչ էր խոսում, և հիշում է տաղավարները, և առաջարկում է երեք տաղավարշնել, մեկը Մովսեսի, Եղեի, մեկը հենց իր Քրիստոսի համար, որպեսզի այդտեղ մնան և միշտ այդպես իրենք էլ վայելեն այդ երանավետ աստվածային լույսի կենարար ճառագայթները։ Հիշում ենք նաև, որ տաղավարների մասին խոսվում է հինգ տակարանում, երբ Իսրայել ժողովուրդը ելել էր արդեն Եգիպտոսից, և պարբերաբար պետք է տաղավարներ շինեն իրենց համար, և տաղավարը հարած, այո, տաղավարը հարած տոներ։ Հիմա եկեղեցու կարևորագույն տոներ են կոչվում են տաղավար տոներ,
Եվ որոնցից մեկն է, ինչպես ասացիք, վարդավարը, տիրոջ պայծառակերպությունը, որն է իմաստը սրա, տաղավարը ինչ ասել է։ Այստեղ տաղավար ասելով մատնանշում է տերունական կարգը և ավելի բարձր խորհուրդ ունեցող տոներն են, որոնք որ տաղավար տոներ են համարվում, թե զարմանալիորեն, օրինակի համար հոգեգալուստը չի մտնում այդ տաղավար տոների մեջ, թե համբարձում օրինակի համար մտնում է, բայց գիտենք, որ հին կտակարանում այդ տոների միջև էլ որոշակի այսպես անջատումներ կային, որոշ տոներ համարում էին բարձակարգ և ամբողջ ժողովուրդն էր նշում, և բնականաբար եկեղեցական հայրերը հետագայում պետք է ինչ-որ ձևով նմանեցնեին հին կտակարանյան որոշվաների հետ, տոների հետ, կամ էլ վերաիմաստավորեին, և հենց Քրիստոսի պայծառակերպության այդ տոնը տաղավարը հարած տոնի հետ է ինչ-որ առումով համընկնում, և տեղյակ ենք, որ հենց լուսավորիչը այն ժամանակ հույն եկեղեցու եկեղեցական հայրերը օգոստոս ամսին էին նշում, ուրեմն Քրիստոսի պայծառակերպությունը մենք մի փոքր ավելի շուտ ենք, մոտ մեկ շաբաթով ավելի շուտ ենք նշում, քան հույները, և հետագայում էլ 5-րդ դարում ամբողջացավ կարծես թե տաղավար 5 տոները, այդ տոների կարգը, տոնակարգը, և դրանց մասին գրվեցին բազմաթիվ ծիսակարգեր, շարականներ, ստեղիներ, մեղեդիներ, և հետագա դարերում էլ մինչև 14-15-րդ դար ճոխացավ ընդհանրապես մեր տաղավար տոներին վերաբերող ծիսակարգն ու շարականոցը։ Եվ տաղավարը ոչ այլ ինչ է, քան ինչպես այսօր են ասում զրուցարան, հայերեն թարգմանեն, ռուսերեն բեսեդկա բառը, ծառի ճյուղերից, տերևներից հյուսվող հավաքատեղի ինչ-որ այդպես ժամանակավոր մի հյուղակ էր, որտեղ որ մարդիկ հավաքվում էին և նշում էին աստվածային այդ տաները, կարծես նրանք վրանների այդ բանը, վրանային մի վիճակ, ճանապարհորդական կարծես մի տրամադրությամբ, այդպես գուցե ցույց տալու համար, որ այս աշխարհում մարդու կյանքը մի ճամփորդություն է, մի պանդխտություն է, ժամանակավոր մի վիճակ է, և մարդկային ձգտումների բուն կիզակետը երկնքի արքայությունն է, որ Քրիստոս է պայծառակերպված և որ մարդիկ պիտի լինեն նրա նման։ Սիրելի ընկերներ, հիշեցնում եմ, որ այսօրվա մեր զրույցը նվիրված է Վարդավառին, տիրոջ պայծառակերպությանը, և ձեր հարցերը, որ ստացել ենք միջայժմ, ուղում եմ հոգեշնոր հայր Սուրբին։ Ինչու է բոլոր տաղավար տոների հաջորդ օրը մեռելոց լինում և պատարագ մատուցում, որն է այս երկու երևույթների կապը և ինչ նշանակություն ունի դա մեր ննջեցյալների համար։ Ընդհանրապես տոները նշվում են մարտնչող եկեղեցու ներկայացուցիչները, ողջերը, բնականաբար այստեղ աստվածաբանական մի խորհուրդ է վերառնում մեր առջև, որ եկեղեցին նաև ոչ միայն մարտնչողների եկեղեցին է, այլ նաև հոգիների հաղթանակած մարդկանց եկեղեցին է, և բնականաբար այդ մեծ տոներին անմիջապես հաջորդող տաղավար, բնականաբար տոներին հաջորդող օրերին նշվում է մեռելոց, հոգեհանգիստները կատարվում գերեզմաններում կամ եկեղեցներում, պատարակներ են տեղ ունենում, և մարտնչող եկեղեցու ներկայացուցիչները հաղթանակած եկեղեցու հոգիների հետ փառաբանում են Աստծուն, կարծես թե հենց նույնիսկ մեռելոցներին նախորդ օրերի տոների խորհուրդը նույնպես վերհիշում է ինչ-որ առումով, և փաստորեն մենք այս ձևով մեր հարգանքն ու տուրդ ենք մատուցում հաղթանակած եկեղեցու ներկայացուցիչներին, և խնդրում ենք նրանց բարեխոսությունը, որպեսզի տոնը ավելիով պայծառանա և տոնը ավելիով իմաստանա մեզ համար։ Մյուս հարցը, արևմտյան Հայաստանի կորուստը աղերսվում է Քրիստոսից հեռանալու հետ։ Մենք գրեթե 2000 տարի, մասնավորապես 1700 տարի, որոշակի և ձեռքբերումներ ենք ունեցել, մեծ ձեռքբերումներ, և նաև կորուստներ ենք ունեցել, և եթե ուշադիր կարդում ենք Աստվածաշունչը, ուշադիր կարդում ենք մեր եկեղեցական հայրերի, մեր պատմիչների գրվածները, պատմությունները, այնտեղ տեսնում ենք, թե ինչպես եթե մենք հեռանում ենք Աստծուց, հեռանում ենք մեր ավանդություններից, որոշակի մեծ փորձություններ ենք ենթարկվում, և այդ փորձությունները կարծես թե մեզ անշուշտ Աստծո նախախնամությամբ և թույլտվությամբ մեզ այդ փորձությունները մենք պետք է կրենք, և փորձության միջով պետք է անցնենք, որպեսզի ինչ-որ առումով նաև մեր արժեքը հասկանանք առաջնյարդին, մեր դիրքը, մեր առաքելությունը հասկանանք այս երկրում, և երբեմն այդ նեղությունների միջով անցնելիս մենք ավելիով ենք եկեղեցում փառվում, ավելիով ենք մեր հայրենիքից կառչում, և այս հողի և ջրի արժեքը ավելիով ենք հասկանում։ Մենք չենք կարող ասել, թե մեծ եղեռնի տարիներին ընդհանրապես ինչ էր տեղ ունեցել
մարդկանց հոգիներուն գիտենք, որ շատերը նույնիսկ Աստծո փառքի համար, Քրիստոսի փառքի համար նահատակվեցին, շատերը գուցեև հեռացել են այո Աստծոց եւ բնականաբար իրենց պատիժը կրեցին, այդպես էլ մենք կարող ենք հասկանալ, բայց այն, որ արդարությունը պակասել էր մեր միջից, դա փաստ է, ժամանակի ազգագրագետները եւ հոգեորականները իրենց հուշերում նշում էին, որ եւ Պոլսում եւ Արմատյան Հայաստանի քաղաքներում, ուրեմն գյուղերում որոշակի այսպես միտում կար, արդարության պակաս կար։ Չգիտեմ դա ինչու է պայմանավորված, ուցեւ որ մենք Աստծո հանդեպ այդ վերաբերմունքը կամ այդ հարգանքը կամ այդ սերը կորցրել ենք եւ այդ արդարությունը պակասել մեր միջից։ Բայց տեսնում ենք, որ գաղթօջախներում կամ արևելյան Հայաստանում, երբ որ քիչ թե շատ խաղ դրության մեջ եղանք, մենք սկսեցինք արդեն եկեղեցաշինությամբ եւ մեր աստվածպաշտությամբ զարգանալ։ Ցավոք սրտի մեր օրերում նույնպես այդ արդարությունը պակասում է, պետք է որ ինչ որ առումով վերականգնենք մեր երկրից ներս այդ արդարությունը, որպեսզի Աստված նաև մեզ ապրելու, ստեղծագործելու, մեզ բարգավաճելու այդ հնարավորությունը տա։ Ասում եք արդարություն, այսօր քանի որ արդարություն եւ իրավունքը աստվածային պատվիրաններ են, որ երկնքից իջնում են դեպի երկիր եւ պարտադիր են մարդկանց հասարակությունների համար, որպեսզի նրանք պահպանեն, եթե նրանք աստվածային պատվիրանը չեն պահում, ուրեմն պատուհանվում են Աստծո կողմից։ Պարտադիր են այնպես, ինչպես ասենք, մի գողացիր պատվիրանը, մի շնացիր պատվիրանը, մի սպանիր պատվիրանը, չէ՞ որ օրենքներով դրանք կարգավորվում են։ Օրինակ մի սպանիր պատվիրանը քրեական օրենսգիրքն է կարգավորում, չպետք է սպանես, եթե սպանես, դու ուրեմն համարժեք պատրի կարժանանաս, դրան համապատասխան, կոմերքին համապատասխան պատրի կարժանանաս, եւ հասարակությունները իրենց պետական դատական մարմինների միջոցով կասեցնում են այս չարիքը, որպեսզի Աստծո պատվիրանը, որ ասում է մի սպանիր, հանկարծ չխախտվի։ Եթե հանկարծ ինչ-որ մեկը իր բախտը փորձի եւ խախտի, ուրեմն նա պատժվի, եւ մյուսն էլ տեսնելով, որ ահա սպանության գործողը պատժվում է, բանտ է նստում կամ այլ համարժեք պատիժ է կրում, որոշ երկրներում հենց իր կյանքն է փոխարենը վերցվում իրենից, մահապատժի են ենթարկում, ուրեմն չանի այդ բանը, չարիքը այդպիսով կասեցվի։ Եվ ինչպես այսպիսի աստվածային պատվիրանները պահելու մեխանիզմներ են մշակված երկրի վրա եւ պետական մակարդակներով ամենտեղ, նույնպես եւ արդարության պատվիրանը, արդարության եւ իրավունքի, եթե դու չես կատարում այդ պատվիրանը, դու Աստծուց հեռանում ես պաստորեն։ Հիմա ձեր ասածից մենք կարող ենք եզրակացնել, որ Հայաստանում, կոնկրետ հենց Արևմտյան Հայաստանում արդարության դեֆիցիտի սրացում էր նկատվել եւ մենք կորցրեցինք Արևմտյան Հայաստան, այսինքն Աստծո պատվիրանը չպահեցինք եւ պատահասվեցինք։ Պաստորեն ունկնդրի այդ հարցին, որ ասում է, թե Արևմտյան Հայաստանի կորուս աղերսվում է Քրիստոսից հեռանալու հետ, ստացվում է, որ ես ձեզ պատասխանը այո է, այո աղերսվում է։ Այո, որովհետեւ եւ օրենքից եւ այդ արդարությունից մենք իրոք որ հեռացել ենք եւ ավելորդ դեգերումներ ենք կատարում եւ հեռացել ենք Աստծո այն աստիճանի, որ նույնիսկ ապստամբական կոչեր էին կանում, ասենք ուրիշ քաղաքներում, Եվրոպայում մեր արևմտահայ ուսանողները, չգիտես ինչ խմբակների անդամներ էին լինում եւ անընդհատ հրահարում էին։ Այդ ամենը գալիս է, որ արդարության այդ օրենքը, արդարության այդ պատվիրանը մենք ճիշտ չենք ընկալել։ Պետք է որ մենք կարողանայինք մեր արդարության այսպես հզորացումով, օրենքի հզորացումով կարողանայինք մենք միասնականության ուրեմն կոչեր անել հենց Արևմտյան Հայաստանում, բայց տեսնում ենք արդյունքում, որ անմիաբանությունը ուղղակի որը արդարության պակասից է։ Միասնություն ինչ շուրջ, արդարության թե անարդարության, արդարության շուրջ միասնությունը, միասնության այդ գաղափարները փաստորեն գոյություն չունեին արդեն։ Դա գալիս է նրանից, որ մարդիկ գուցե անուսում էին, գուցե ասենք գիտելիքներ չունեին, սակայն պետք է որ այդ ցկտումը լիներ ժողովրդի մեջ։ Իսկ ում պետք է ուղված լիներ այդ կոչը, միասնություն արդարության շուրջ, անհատապես ում պետք է ուղված լիներ այդ կոչը, նրանց ովքեր արդարություն էին անում առանց այդ էլ, կամ ովքեր լծակ չունեին, խեղճ ու կրակ ժողովուրդ էին, թե նրանք ովքեր ունեին լծակներ իշխանական եւ այդ անարդարությունը իրականացնում էին, առաջներտին հայ իշխաններին պետք է ուղված լիներ այդ կոչը այսօր արդիական է, այս պատգամը եւ այսօր եւ նաեւ 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկզբին հայ իշխաններին էր կարծես թե պահտրված եւ այսպես տրված ժողովրդի հովությունը, ինչ որ նաեւ հայ հոգեորականությունը, եւ բնականաբար
հայ իշխանները, հայ մեծահարուստները, հայ նաև հոգևորականությունը այն ժամանակ պետք է իրոք որ կարողանան իրենց հոտին, իրենց ժողովրդին ուրումնդիրություն անեին։ Կարող է մենք արևելյան Հայաստանն էլ կորցնենք, քանի որ այսօր արտադրության դեֆիցիտ կա, ինչպես կորցրեցինք արևմտյանը։ Մենք արդեն իսկ կորցնում ենք այս արտագաղթը, ինչ որ առումով անարդարության պատճառով է տեղի ունենում, եւ այս անարդարության համար բոլորս ենք պատասխանատու։ Ես չեմ ուզում որևէ մեկին մեղադրել, այս դեպքում մենք բոլորս ենք պատասխանատու Աստծո պատվիրանը խախտելու համար։ Աստծո պատվիրանը խախտելու եւ պատվիրան։ Այո, բնականաբար ամեն մեկս ունենք մեր մեղքի բաժինը։ Մեր արդարության հանդեպ այդ եղած զգացումը կորցնելու պատճառով մենք կորցնում ենք նույնիսկ մեր տունը, մեր հողը, մեր ջուրը, մեր հայրենիքը։ Տեսեք, հավանաբար տեղյակ ենք, թե հինգտակարում ինչ տեղ ունեցավ, երբ որ Իսրայելը հեռացավ Աստծուց, նախ երկիրը բաժանվեց Հուդայի եւ, չէ, Հրեաստանի Իսրայելի, եւ նաեւ բնականաբար գերեվարություններ տեղ ունեցան, հիշենք Բաբիլոնի գերությունը, կարծես թե այդ գաղափարը միշտ բոլոր ժամանակներում մեզ ուղեկցել է, եւ մենք պետք է պարտավորենք Աստծո արդարության գաղափարի շուրջ, որի կրողն է բնականաբար եկեղեցին եւ Աստվածային այն կառույցը, որը Թադիոս եւ Բարթումոս առաքյալների ուրեմն ավանդներն է շարունակում, այդ եկեղեցու շուրջ համախմբվելով եւ այդ եկեղեցում նաեւ հարցեր լուծելով է, որ մենք կարողանանք այդ արդարությունը վերականգնել Հայաստանը։ Արևելյան Հայաստանը, ներկայիս Հայաստանը եւս հիմա դատարկվում է եւ դեպի կորուստ է գնում, դեպի անկում։ Ինչպես արևմտյան Հայաստանի հետ եղավ, նույն վտանգը կախված է նաեւ այս վերջին գլորի գլխին է կախված այդ վտանգը։ Շանս կա մեզ համար փրկվելու, շրջադարձ կատարելու եւ փրկելու իրավիճակը եւ փրկելու երկիրը։ Այդ շանսը կապված է մեր կամքից, թե որքանով այդ կամքը մենք կործադրենք եւ կվերականգնենք այդ արդարությունը մեր մեջ, ավելի ճիշտ մեր հոգիներից ներս։ Եվ եթե արդարությունը վերականգնելու բնականաբար միակ միջոց կա ապաշխարություն, մեր սեփական մեղքերից հրաժարվելու, դարձի գալու եւ աստուն դառնալու ճանապարհով մենք այդ արդարությունը կվերականգնենք եւ փոխադարձ բնականաբար վստահությունը կվերականգնենք, եւ այդ վստահության, արդարության վերականգնումով բնականաբար միասնության այնպիսի արդյունքների կասնենք, որ կարողանանք մեր երկիրը ուրեմն շենացնել, մեր երկիրը ուրեմն բազմամարդ դարձնել, հետագայում նաև հայ դատի, հայոց ցեղասպանության արդարացի լուծումով նաև վերակտնել արևմտյան Հայաստանը, մեր կորցրած դրախտավայրը։ Արևմտյան Հայաստանում արդյոք կար այդ գիտակցությունը, որ անարդարության շապազանց մեծ չափաբաժին է կուտակվել արդեն, որովհետև այսօր արևելյան Հայաստանում ճիշտ է դեռևս ոչ անհրաժեշտ մասշտաբներով, սակայն որոշ պետական պաշտոնյաներ անգամ գուցեև հասկանում են դա, սկսել են հասկանալ, որովհետև իրենց բերանները բացում եւ այդ բառը օգտագործում են՝ արդարություն, իրավունք, եւ ասում, որ դրա շտկման կարիքը կա, անարդարություն կա եւ այլն, այսինքն այսպիսի երևույթները նկատվում են, միգուցե այդ գիտակցությունը բազմանա մեզանում եւ փրկվի Հայաստանը, թե դրանք պարզապես խոսքեր են, պետք է գործերին նայել, որ օրեցօր ավելի ու ավելի դաժան հայրենիքի դեմ ուղված որոշումներ են կայացում եւ քայլեր են արվում եւ նախապատրաստվում են այդպիսի քայլեր, այդպիսի ակտեր։ Ամեն մեկը իր համար պետք է պատասխան տա, եւ բնականաբար նաեւ իր ընտանիքի համար, իր կազմակերպության, իր հոտի, իր համայնքի, իր գործի համար։ Բնականաբար անշուշտ դա ճիշտ է, հարցական ես ոչ թե պատասխանատվության մասին եմ ուզում իմանալ, այլ այդ համեմատությունը, կար արդյոք գիտակցություն արևմտյան Հայաստանում արդարության, այդ արդարություն գործելու անհրաժեշտության, թե ոչ, եւ այսօր իրավիճակը արևելյան Հայաստանում ինչպես է գնահատում Աստծո։ Բնականաբար բավարար չէր այդ գիտակցությունը։ Դրա համար էլ կորավ Հայաստանը։ Դրա համար էլ կորցրեցինք, այո, բավարար չէր եւ ի շուրջ չկարողացավ այդ ոչ բավարար ուր մարդարության գիտակցող մարդիկ իրեն շուրջը համախմբել եւ կազմակերպել ինքնապաշտպանություն, այսպես միասնականության շնորհիվ։ Տեսնում ենք, որ օրինակ 1918 թվականի սարդարապատի օրերին մարդիկ ինչ որ առումով, այո, այդ արդարությունը կար եւ ցեղասպանված ժողովրդի մնացորդները համախմբվեցին իրենց եկեղեցու շուրջ, իրենց հայրապետի շուրջ, իրենց զինվորի շուրջ եւ կարողացան նաեւ մի համուր կերպով հաղթանակ տանել։ Եվ տեսնում ենք, որ հետագա տասնամյակներում էլ, եթե ժողովրդի մեջ այդ արդարության զգացում բարձր է լինում, ապա տեղի ունենում բարգավաճում, տեղի ունենում տնտեսական վերելք։ Իսկ եթե դու իշխանավոր ես եւ քո անձնական այս եվրոպեական շահից ելնելով զոհում ես
քո հայրենիքի գլոբալ եւ երկարաժամկետ շահը, ապա այդ դեպքում դու կորցնում ես այն հայրենիքը, որը վստահված է քեզ, եւ դա քո անարթարության, քո անիրավության պատճառով։ Փաստորեն Աստված արդարության այդ իրավունքի, արդարության այդ զգացումը մարդկանց տվել է, որպեսզի պահեն երկրային այնպիսի արժեքներ, որը կարողանան փոխանցել իրենց ժառանգներին, իրենց սերունդներին, եւ դրանով նաեւ Աստծո ավետարանը քարոզելու նաեւ հնարավորություն տրվի այդ երկրում, այդ պետությունում, այդ ժառանգների մեջ։ Կարծես թե այդ Աստծո տված արդարությունն ու օրենքը մի միջոց է, ուրեմն Աստծո փառքը հաստատելու, վերահաստատելու երկրի վրա, որովհետև այդ արդարության մեջ է եւ Աստծո նախախնամությունը, եւ Աստծո հայտնությունը, եւ ընդհանրապես ամեն ինչ։ Արդարություն ասելով դա լայն հասկացություն է, արդարության մեջ է ամեն ինչ, Աստծո ընդհանրապես բոլոր շնորները, բոլոր խորհուրդները եւ տվյալ ազգի նաեւ գոյատևման գրավականը։ Շնորհակալություն այս թույլ տվեք ցանո եզրափակել մեր այսօրվա զրույցը վարդավառի մասին։ Շնորհակալություն նաեւ ունկնդիրների բազմաբնույթ հարցերին պատասխանելու համար։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցներ, հոգեշնոր Տեր Գեղիշե Վարդապետ Ավետիսյանը։ Մեր այս զրույցի ձայնագրությունը կարող եք լսել Վեմ ռադիոկայանի ինտերնետային կայքում, vem.am հասցեում, հոգևոր զրույցներ հաղորդաշարի բաժնում։ Աստված օգնական այսօր։ Աստված պահապան։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։